Հենք սանիտեկի վարորդներն ենք, ստեզ բոլորը սախ սանիտեկի վարորդ են։ Աշխատավարձի հետ կապված խնդիր ունեցանք, չենք աշխատում։ Ասեցինք մեր պայմանը, որ չենք ուզում այդ գնով, որ այդ գնով աշխատենք, ասին բարի ճանապարհ, կարա կետակ, բայց ինձ է եղել պայմանը, որ պետքա բարձրացնեին մեր փողերը, ամեն ամիս այս ամիս կբարձրացնենք, մյուս ամիս կբարձրացնենք, ոչ մի բարձրացում էլ չկա։ Հիմի մեզի ասին բարի ճանապարհ, հելեք գնացեք։ Անհատական մարդկանց կանչում են սենյակ, առաջարկում են այսքան գումարք, աշխատեք, աշխատեք։ Քի ընդհանուր բոլորիս չեն ասում։ Բարձրացնում են, թող ընդհանուր բարձրացնեն։ Մենք ոչի բան չունենք իրանց դեմ, նորմալ ձևի ասում ենք մեր ռոճիկը բարձրացրեք, աշխատենք։ Ասում են չէ, բայց տելևիզորով էլ են ասել, քաղաքապետարանից էլ են ասել, որ մեր ռոճիկը 500 դոլարին համարժեք դրան պետքա լինի, բայց մենք ոչ մի ամիս չենք ստացել։ Քի ժամերը բա։ 8 ժամ, 8-ից 10 ժամ տվածա, որ պետք է աշխատենք, մարդկա 16 ժամ է քշում, մարդկա 18 ժամ է քշում, ոչ մի բանը հաշվի չեն առնում։ Այդքան բան, էլ այդքանից ավելի ինչ ասեմ։ Ասեք, ով ինչ։ Դա մեր այդ քոզ համամիտը։ Ոնց որ մեկրի տեղ դնա։ Այ էտա դուստա։ Հիմա մենք խնդրում ենք տոմատ նայեն, չգիտեմ, եթե սենցա իմանանք մենք, որը որից հետո, այսքան չասեն, այսքան անեն։ Գալիս ես պայմանագիրը 8-ից 10 ժամ է, բայց աշխատում ես, գնա գալիս ես։ Ու դա ոչ մի տիպի չի գնահատվում, մի հատ էլ ասում ես, ռոճիկը խիճեք բարձրացնում, մի հատ էլ մենք ենք մեղավոր։ Եվ չես ուզում մի աշխատ, այնտեղ ոչ կլինի։ Լեզուն խոսում է, ոչ հասկանում ես, որ թարգմանի չկա, որպեսզի թարգմանի ինչ ասում։ Աշխատել է հեշտ է, մա դասեր ախտերը։ Զիբիլի տակ։ Հեսա մեր բարորդների կեսն էլ գալիս են։ Զիբիլի տակ։ Հա։ Սաղս էլ ընտանիք ենք պահում, սաղս էլ ուզում ենք աշխատել։ Պրոստը մեկ ինչի իմար հետ մեզ գորդի ձուտ է դրոչիք իմար չի կարում ենք տեղամորը, շատ քիչ առոչիքը։ Դրա համար բոլորս ենք էլ Ինչ ասում են անում եք ախպերասում, մենակ թե փող տան ախպեր, աշխատեք։ Բացեք, գիշերը ոչ մեկի հետ ոչ մի բան չունենք, ինչ որ մի հատ ղեկավար չկա, որ իր այդ պրոդուկտը չէ։ Ուղղակի դու նորմալ ձևի հատիկ-հատիկ չէ, դու բոլորին այդ հատ-հատ ասելու տեղը կարա մի անգամ սաղին ասի, ձեր ռոճիկը այսքանա, ձեր աշխատավարձի այսքանա, ձեր ժամերը աշխատելու այսքանա։ Մենք էլ մարդ ենք, մենք էլ հասկանում ենք, որ կարելի է պատժաշկայել անել, կես ժամ է, մի ժամ էլ ավել աշխատել։ Ոչ թե անես, վերջում էլ չգնահատվի դա։ Մենք էլ մարդ ենք, ախպեր։ Ինքնասիրություն ունենք, դասիր ունենք, նամուս ունենք, ախպեր։ Այդքան բան, ախպեր։ Երկու ժամ աշխատում ես, ասենք, ավել աշխատում ես, բայց արտաժամը կա, չէ՞, դու գնահատվի։ Եթե չի գնահատվի, չի գնահատվի, մի բան են պակաս է, 150,000 ասում են, 135,000 Հա։ Այդ գերտի մեջ, այդ հոտի մեջ ընկնում ենք, իչա մեր տուն տեղը պահենք։ Բայց որ այս գործը չի գնահատվում, սկսել ցարում, սա գիշեր չեք գնում, նենց ցարը որ տունը հասնում հացը վերաներից։ Հա, բայց ստից բաների հետևից են ընկնում։ Ստից բաների հետևից խոսքը։ Ապել մի կանչեք այդ ապտերը։ Ապել Սանիտեկի աշխատող ենք էլ է, հիմնադիրը, որ բացվել այդ սանիտեկը, աշխատել ենք իրանց մոտ ընդամենը 6 ամիս։ Եղել ենք 3 աղբեր աշխատողներով, կարան ամեն սա բոլորից հարցն են, բրիգադիրներից նորմալ մեր աշխատանքը արել ենք, ընդ բրիգադիրը մի ուր չի զանգի, ասեք ես հարցով մեզի զանգում եմ բողոքա, ոչ մի բան, գործներս նորմալ արել ենք,
որ մեզի ասել են 8 ժամ եք աշխատում, ասել են մի ժամ ավելել աշխատեք, ժամը 625 դրամով կվարձատրենք։ Ընդամենը աշխատում ենք 14, 13, 15 ժամով աշխատում ենք, շոֆերներ չկար, հիմնարկը նոր էր բացվել, սուտկով էլ ենք շուտ։ Մենք ասենք, բա մեր գումարը դիա միշտ մնում 180, 170, վերջի ամիսներին արդեն 150 էին սարքի, ասենք դիա տենց ելնում, ասեց, «Էտա, ուզում եք աշխատեք, ուզում եք չէ»։ Մենք էլ ասենք, խնդիրը ինչու՞ն է, որ խոսքի էտա։ Մարդիկ էլ բանվորներ կային, որ չեն գալի, 120,000 դրամ էին ստանում, մարդիկ մեզի հարգելով, որ 6 տարի աշխատել ենք այդ գործի մեջ, ճանաչելով գալիս էին, հետներս աշխատում են, որ մեզի 8 ժամ էր տրված, 8 ժամում չենք անում, 7 ժամում ենք անում, 6 ժամում ենք կարում անենք, գործին ընտելացել ենք, վրստում ենք, որդի մի ժամ հանգստանայինք, գալի տենում ենք, գործից հանում են, մեծ աղբորս ընդենց գործի վաղ տեսել են, հանել են, երկու աղբորս էլ հետ, ասին հիմ բան են, չա, ես դիրանց ինչ էր բոշվում, սանիտեկի, հա, սանիտեկի ասեց օբշի, իրանք չեն ուզում, որ աշխատեք, վաճառը, բայց այդ չէր, քնելը չէր, այն էլ, որ խոսքի լիքը մարկանց փողեր խաբում չէին տալի, արուսան, մենք է մարկանց ենք խնդրում, որ գային աշխատեն, իրանք էլ չէին իրանց ասացը լսում, մենք ենք մարկանց դիմում, որ գային գործը նորմալը ներ, ու մարկանց խաբում չէին տալի գումարը, ինձ էլ ասեցին, աշխատի կտանք, սա նորմալ կլինի, ամեն ամիս խաբում էին, փողը չէին տալի, հենց հիմա անեցին, մի զանգում են, ասում են, խոսք ենք տալի, կգաս, կաշխատես, լավ կլինի, ու չէ, հիմա տենց բան չկա։